Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում review-ն է, մեր տաղավարում հյուրընկալել ենք հայ ազգային ճակատ հայրենասիրական կազմակերպության հիմնադիր նախագահ, ռազմական գործիչ Գևորգ Գևորգյանին։ Բարև ձեզ, պարոն Գևորգյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար եւ շնորհավորում եմ բանակյորվա առիթով։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այսօր իրապես մեր բանակի տոնն է, այն բանակի, որի ակունքներում նահատակվեցին բանակի ստեղծման ակունքներում նահատակվեցին հազարավոր լուսավոր տղաներ եւ մեր մարտական ընկերների այս մարտական պայքարի ազատագրական գաղափարաբանության, վստահության, լույսի հիմքով ստեղծվեց եւ մեր հայոց բանակը։ Բանակ, որից միշտ վախեցել է թշնամին։ Եվ միջև հիմա էլ է վախենում։ Ինքը շատ լավ գիտի, որ թշնամին շատ լավ գիտի, որ ինքը չի հաղթել այս պատերազմը։ Ինքը շատ լավ գիտի, որ դավադրաբար բացվեցին մեր թիկունքի հետևում դավադիր դարպասները, որի ներթափանցումով իրենք կարողացան հասնել որոշակի հաջողությունների, բայց դա ժամանակավոր բնույթ է։ Հայոց բանակը ամուր է, հայոց բանակը հզոր է, ու փառք բոլոր մեր տղաներին, եւ նախկինում նահատակված, եւ ներկա բոլոր նահատակների, եւ բոլոր այն տղաների, ովքեր դեռ կանգուն են ու պահում են հայոց սահմանը։ Այսինքն պատերազմում պարտվեցինք, որովհետեւ եղավ դավադրություն, դավաճանություն։ Դա միանշանակ է։ Հակառակ դեպքում հայոց բանակը չէր կարող պարտվել եւ հայ զինվորը։ Քաղաքական էր պարտությունը։ Միանշանակ, դրա մասին ոչ մեկ անգամ արդեն խոսել եմ, ոչ մեկ անգամ արդեն ասել եմ, եւ դրա պատասխանատուները կարծում եմ բոլորի համար ակնհայտ պարզ է։ Առաջի պատասխանատուն վարչապետի աթոռը զբաղեցնող ՈՄՆ-ն մեկը։ Պատերազմից հետո բանակը լուրջ վերազինման կարիք ունի եւ ինչ պետք է արվի, որոնք պետք է լինեն մեր քայլերը հիմա։ Դե առաջի հերթին կասեմ, որ այս 2.5 տարի առաջի արվածը, որ բանակը ստացավ, դա հոգեբանական արվածն էր։ Եվ այդ հոգեբանական արվածը բավականին ծանր էր ազդում բանակի եւ հասարակության վրա։ Ազ բանակ գաղափարը կյանքի կոչելու միտումները նախորդ իշխանության եւ քայլերը, որը արվում էր ազ բանակի համար, դա ծայրահեղ կարևոր էր մեր հայ հասարակության, մեր հայ պետականության համար, մեր պետականության համար, որովհետև ազգ բանակը դա կլիներ մի ամբողջականություն։ Դա իրապես մենք հոգով ազգ բանակ ենք, բայց դա մեխանիզմ էր, որը պետք է աշխատեր, որին պետք է պատրաստվեին բոլորը եւ գիտակցաբար այդ ամենին մոտենային, ոչ միայն միտք, ոչ միայն սիրտ, այլ եւ գիտակցաբար։ Երկրորդ, բայց բանակին հարվածները, գեներալի ծետին, արժե զրկումը, այդ ամեն ինչը բավականին ծանր դեր խաղացին, որից հետո բնականաբար էժան դիվիդենդներ հավաքելու քայլերը, որով նորից եմ կրկնում վարչապետի աթոռը զբաղեցրած խրտվիլակը, խոսում էր նոր կետերից, իր նոր մոտեցումներից։ Իբր թե ինքը շատ բան էր հասկանում իր կյանքում, որ միած է սպառազինությունից էր փորձում հասկանալ, բերելով ինքնաթիռներ, մի խոսքով չեմ ուզում այդ ամենի մասին խոսել, ինչ որ արդեն ոչ մեկ անգամ խոսվել է։ Այսինքն բոլոր քայլերը արվեցին նրա համար, որպեսզի եւ հայ ժողովրդին, եւ հայոց բանակը, եւ հայ զինվորին դնային շատ ծանր ու վատ վիճակի մեջ, որը միջով հիմա շարունակվում է անել։ Հիմա հասարակությունը մեր ինչ վիճակում է, արդյոք լիարժեք պատկերացնում են վտանգները, որոնց առաջ կանգնած է պետությունը։ Գիտեք, հասարակությունը պարակտված է ոչ միայն այս 2.5 տարվա իրենց բոլոր քաղաքական թեզերով, սև սպիտակներով, նախկին ու ներկաներով, այլ նույն ժամանակ պարակտված է տխրությամբ, ուժասպառությամբ, ցավով, վիշտով և մարդիկ, ովքեր հոգնել են արդեն։ Այսինքն նույնիսկ երկու մասի չի բաժանված, արդեն 3-4 մասերի են բաժանված։ Մարդիկ, որոնք դեռ պայքարում են, մարդիկ, որոնք ինֆորմացիոն և ընդհանուր առմամբ տարբեր խնդիրների պատճառով
խորապես անալիզներ չեն անում, որովհետև այս տեխնոլոգիաների միջոցով սրանք կարողացան այնքան թունավորեն մարդկանց, պարզոնակ մարդկանց, հայ ժողովրդին, պարզ մարդուն, որը ով չէր տիրապետում X գիտելիքների, առավել ևս 21-րդ դարի գիտելիքների, եւ այդ մարդկանց այնքան թունավորեցին, այնքան սրսկեցին, այնքան թարախով լցրեցին, որ այդ մարդկանց աչքերը մինչև առեսօր կուրացած է, եւ ինչ որ իրենց տալիս են, դա ընդունում են։ Դա էլ է մեղք, ու դրա համար էլ են իրենք պատասխան տալու սրանք։ Բայց խնդիրը հետեւյալն է, որ կա եւ որոշակի հասարակության մեջ զանգված մեր ժողովրդի, ովքեր իրենց ցավից ու վշտից խելակորուստ վիճակում են։ Կա մի զանգված, ով հասկանում է ամբողջ իրավիճակը եւ հասկանում է, որպեսզի այս վիճակից ոտքի կանգնի, պետք է առաջի հերթին հեռացնի դավաճանին եւ պատասխանատվության ենթարկի։ Եվ այդ մարդիկ փորձում են համախմբել։ Մի հատված էլ ընդհանրապես չի հասկանում, ինչա պետք անել։ Մի գուցե եւ մտածում է իր կյանքի ռիթմը փոխի մեկ ուրիշ երկրում, որը նույնպես մտնում է սրանց ծրագրերի մեջ, այսօր վեց դավադիր իշխանազավթների, որը նույնպես աղետա մեր պետականության եւ մեր ազգի համար։ Պարոն Գևորգյան, Սերժ Սարգսյանն այսօր իր ուղերձում բանակի վերաբերյալ ասել է. Դու նույն ուժեղն ես, եւ թող ոչ ոք չհոխորտա, թե քեզ հաղթել է։ Քո բազկի ուժը դեռ ցույց ես տալու, վերհիշեցնես թշնամուն իր ոչ հեռավոր ամոթալի անցյալը։ Այսինքն պատերազմը դեռ ավարտված չէ։ Գիտեք, եթե ինչ որ դեռ իլյուզիաներով իլյուզիաների մեջ գտնվող մարդիկ կան, որոնք մտածում են, որ ամեն ինչ ավարտվեց, չէ, ժողովուրդ ջան, ոչինչ չի ավարտվել։ Այս ամենը սկիզբն էր, որովհետև քանի այս իշխանությունը դեռ պաշտոնավորում է այս իշխանազավթները, Թուրքիա շատ մեծ ախորժակ ունի։ Եթե վերջի իրադարձությունները դուք տեսնում եք, այս թիմ 1 պատասխանատուին ֆուտբոլի գնդակի նման տշում են աչից ձախ, բոլորը կամունիլ էին, որտեւ ինքը Իրանից ոչինչ չի ներկայացնում։ Իսկ ինքը գալիս է Հայաստան ու շարունակում է դավաճան հայտարարություններ, ներքաղաքական սրումներ, բախումներ, ամեն օր, ինքը ամեն օր մնալով շարունակում է այն ծրագիրը, ինչի համար ինքը եկել է։ Բնականաբար այս ամենը հանգեցնելու է Թուրքին տալիս է բոլոր հնարավորությունները, քանի սա դեռ իշխանավարում է, եւս նոր ոտնձգություններ, որտեղ վստահությունը իրենց մեծը, որ իրենք կարող են հասնել այլ ավելի մեծ հաջողությունների։ Եվ այնպես որ քանի սա կա, ոչ մի անվտանգության մասին խոսել հնարավոր չի։ Թուրքիան եւ Ադրբեջանը պատրաստում են փետրվարի 1-ից 12-ը կարսում զորավարություններ անցկացնել։ Հայաստան իշխանություններն ասում են՝ մի վախեցեք, Անդրանիկ Քոչարյանի դեմքով սա վտանգավոր չէ, բայց նույնիսկ ռուսական մամուլում մենք տեսնում ենք, որ սա տագնապալի են համարում Հայաստանի համար։ Ձեր կարծիքով ի՞նչ նպատակ են հետապնդում այս զորավարությունները, մտահոգվելու առիթ ունենք թե ոչ։ Գիտեք, ես ընդհանրապես չեմ ուզում ցիտեմ կամ խոսեմ, քննարկեմ այն ամենի մասին, ինչ որ խոսում են այս իշխանազավթ ոմն մարդիկ, որովհետև իրենք բնականաբար պետք է ասեն այն, ինչ շարունակել են փչացած պլաստինկայի նման անընդհատ խոսում են, առանց պատվի, առանց արժանապատվության, որտեվ դու չես կարող այդ ամենը խոսես այն ժամանակ, եթե երբ որ դու ունեցել ես քո հայրենիքի մի կտորի մեծ կորուստ, դու ունես այսօր սահմանների խնդիր, դու ունես թշնամու Թուրքի մուտք, դու շատ ու շատ խնդիրներ ունես, ու դրա հետ միասին դու այդ ժամանակ դու խոսում ես, որ մի անհանգստացեք, բայց ինչի՞ց անհանգստանան, բայց ինչին պատրաստվեն։ Գիտեք, այս մարդիկ եկել են նրա համար, որպեսզի մեր զգոնությունը թուլացնեն,
Եվ ծառայեն թուրք-ադրբեջանական շահերը սպասարկելու այս գործին, ծառայից ամբողջովին լծված են այդ գործին։ Իսկ իրապես, եթե նայենք խնդիրը, Թուրքիայի եւ հիմա Նախիջևանի սահմանին տեղի ունեցող Նախիջևանի հետ միասին զորավարժությունը, առաջերդին այս զորավարժությունը շատ ավելի մոտ 102-րդ ռազմաբազայի հետ է կապված եւ սա ես չեմ բացառում, որ նույնպես փոքրիկ ատամ ցույց տալու Ռուսաստանին։ Այս իշխանության համար առաջի խնդիրը նաեր, որ պետք է իրենք ամեն հնարավոր ճանապարներով հեռացնային այստեղից, այս տարածաշրջանից Ռուսաստանի դերը։ Իրանց հիմա հաջողվել է ինչ-որ չափով, բայց ոչ թե հեռացնել, այլ մեզ վատ վիճակում դնել, որովհետև եթե դու ամուր գործընկեր չես, քեզ հետ խոսելու իմաստը կորում է, քեզ հետ հաշվի նստելու իմաստը կորում է, դա իրենց հաջողվեց։ Ներքին, այս ներքին թուրքերին հաջողվեց եւ կարողացան դրան դեռ ժամանակավորապես հասնել, բայց հասան։ Հիմա երկրորդ քայլը իրենք փորձում են Ռուսաստանին էլ ավելի սրելու, միգուցե եւ սրելու, որ ընդհանրապես թող տեսնում է, ստեղ ոչինչ կոնը չի, թող։ Իհարկե Թուրքիան դեռ չի կարող Ռուսաստանի դեմ դուրս գա, միչեւ չստանա ՆԱՏՕ-ի ամբողջական դաբրոն, բայց այդ դաբրոն էլ է Պանյեց Ռաստիժիմը, էլի կարող է ինքը 2-3 օր ուշացման ժամանակ Թուրքիան շունչն ու արտաշունչը չկարողանա էլ շնչի։ Նաեւ որ ռազմական գործողություններում մեզ քաչ ծանոթ են այդ մի քանի օրվա ուշացումները եւ ուշացումների ընթացքում ինչա տեղ ունենում, բայց ամեն դեպքում Հայաստանի համար դա նույնպես ազդակա, որ Թուրքը ոգևորվել է, ոգևորվել է, ուրեմն ինքը մեծ դերցանկություններ ունի։ Մի մոռացեք, որ երբ որ այսօր խոսում են, հնարավոր չի խնդիրը լուծել թե Արցախի, թե Հայաստանի, արդեն ստորագրելա ով է ստորագրել, Դավաճանը։ Հետո որ ինչ ստորագրելա, իր ստորագրությունը ինչ է փոխում, հնարավորություն ունենք փոխելու, ամեն ինչ էլ ունենք։ Գիտեք, քաղաքականությունը մարդկային փոխհարաբերության նման է։ Եթե քո դիմաց տղամարդ է նստած, նորմալ մարդ է նստած ու կարողանում է իր խոսքի տերը լինի ու կարողանում է պայմանավորվածություններ ճիշտ ձեռք բերի, քեզ հետ ճիշտ հասկանալով քո հետ ընկերության, իր մտերմության եւ հավատարմության չափը, որտեղ տղամարդկային ընկերությունն էլ է, չէ՞, հավատարմության։ Ո՞նց կարող է առանց հավատարմության ընկերություն լինի։ Նույն ժամանակ եւ մնացած գործընկերներից հետ, եթե դու կարողանում ես ճիշտ այդ ամեն ինչը տեղավորես քո գլխի մեջ ու դու ճիշտ քայլեր ես անում, ճիշտ մարդ ես, քեզ է ճիշտ ընկերություն են անում եւ նույնն էլ քաղաքականությունն է։ Հիմա հրամցնում են, որ այս փաստաթղթի այլ ընտրանքը պատերազմն է։ Իրանք պետք է դրանով անեն, որովհետև հասարակության որոշակի զանգվածի արդեն վշտով ու ցավով խեղտել են, որ այդ մարդիկ, որ արդեն իրենց վշտից չեն ուզում ոչ էլ պատերազմ, ոչինչ, թքած ունենալով ամենի վրա, բայց դա իրենց ցավն է հիմա խեղտում, որ իրենք չեն տեսնում, որ պետականության կորուստը ոչ մի ծնող չի ուզում իր որդին, որտեղ զոհվել է, այդ տարածքը այսօր այդ սրփապիղծ ոտքերով քայլի նույն թուրքը, ոչ մի ծնող դա չի ուզում։ Ու բայց քանի որ այսօր իր մեջը ցավն է, ինքը դա դեռ չի տեսնում, իսկ ես թուրքի արջը դրանով իսկ խաղում է այդ ամենի, այդ մարդկանց զգացմունքներով, դրա հիման վրա է ինքը, այդ մարդկանց զգացմունքների հիման վրա է այսօր ինքը դեռ իշխանավարում, այսինքն իշխանը զավթել եւ պարակտում ու ոչնչացնում, փորձում ոչնչացնի հայոց պետականությունը։ Այսօր զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանն իր ուղերձում ասել է, մեջբերեմ, միշտ պետք է հիշենք, թշնամին մեր տան դարպասների մոտ է եւ չի հրաժարվել հայկական օջախներն ավերելու նենգ մտադրությունից։ Կարող ենք սա անկալել, որ թշնամին Արցախով չի սահմանափակվել եւ անմիջական վտանգ է սպառնում Հայաստանին։ Գիտեք, ես արդեն կրկնեցի, որ ասեցի, արդեն չեմ ասում կրկնվեմ, որ բոլոր նրանք, ովքեր
ցավ են ապրում մեր երկրի ու պետականության համար։ Սիրում են մեր հողն ու ջուրը։ Բոլոր նրանք, ովքեր քիչ թե շատ գիտակ են ռազմական գործիչ, առավել ևս պաշտպանության նախարարության գլխավոր շտաբը, գեներալի ծետը, իրենք շատ լավ հասկանում են, որ թուրքը հիմա մեծ հույսեր է կապում իր 100 տարվա երազանքները իրականացնելու։ Եվ կարծում եմ, եթե գլխավոր շտաբի պետը նման հայտարարություն է անում, սրանից այն կողմ ոչ մի ինչ որ անց ԿՊ-ից կամ չգիտեմ որ ջանդամից չի կարող խոսի եւ հասարակության ասի հանգիստ եղեք։ Այդ տեսակները 100 տարի առաջ էին, երբ որ ասում էին հանգիստ եղեք, ու մենք տեսանք կոտորածը, ցեղասպանությունը։ Այդ տեսակները 100 տարի առաջ էին, երբ որ մենք կորցրեցինք մեր պետականությունը, առաջին հանրապետությունը։ Այն հենց այդ տեսակները նորից 100 տարի հետո իրենց պապերից ու տատերից հետո ծնվել են ու հիմա ստեղ են։ Ու հայազգը պետք է աչքերը բացի ու տեսնի, ինչ 100 տարի առաջ է եղել իր մոտ, ու ինչ տեսակն է եղել, ու հիմա որ տեսակը։ Իսկ այն տեսակը, ով որ պաշտպանել է, ով որ անհանգստացել է, ով որ կռվել է, սուրը պատյան չի դրել, գլուխը ամեն սարի վրա, ամեն քարի վրա է հոգնած գլուխը դրել, այդ մարդկանց չեն ընդունում, այդ մարդկանց չեն կողքը չեն կանգնում։ Այդ սխալները, որը մենք թույլ ենք տվել 100 տարի առաջ, եթե դուք պատմությունը հիմա յուրաքանչյուր անձ, եթե պատմությունը բացի ու կարդա, կտեսնի նույնը, ոչինչ չի փոխվել։ Եթե խորապես սկսի կարդալ, իրենք թվա հիմա ներկա ժամանակների մասին է գրված, այլ ոչ թե 100 տարի առաջ, պարզապես անունների, ֆսիվդանիմների ինչ որ տարբերություն է։ Մենք նույնն ենք ապրում, ինչ 100 տարի առաջ։ Դե եկեք այն սխալները, որը 100 տարի առաջ եղածածից հետո պատմաբաններ, ռազմագետներ եւ մնացածը խոսում են, եկեք այդ սխալները հիմա թույլ չտանք։ Հենց այդ փորձը, այն ինչ որ պետք է անենք, այն ժամանակ չեն արել մեր մեծերը, հիմա մենք անենք, որ հետո 100 տարի հետո մեր երեխեքը չասեն, ինչի մեր մեծերը չարեցին։ Ինչ պետք է անենք հիմա, ինչ պետք է անենք, պետք է համախմբվել, պետք է համախմբվել ու թույլ չտալ այսօրվա այս իշխանազավթները, որ մեկ վարկյան առաջ մնան։ Իրենց պետք է դուրս շպրտել իշխանությունից, կառավարության շենքից, ու ում եք ուզում լինի, մի դրեք անուններ, այս մարդը, թե այն մարդը, թե այն մարդը, ում եք դուք ուզում տեսնեք, ում եք վստահում, դուք դա կյանք եք ապրել, դուք տեսել եք ձեր հարևանին, ձեր ընկերոջը, ձեր բարեկամին, ում եք տեսել իր կողքը, գնացեք կանգնեք։ Եթե վստահ եք, որ ինքը կարող է այս ճգնաժամից երկիրը հանի, մի հոգի չի կարող հանի, սա պետք է մեծ թիմ աշխատի։ Եվ բոլորդ, ովքերդ սիրում եք այս հողն ու ջուրը, մեր հողն ու ջուրը, սրբազան հողը, եթե դուք մտածում եք ձեր մասին, ձեր սերունդների մասին, ձեր պապերի գերեզմանի մասին, ոչ չեք ուզում, որ թուրքը պղծի, ոնց որ պղծում է հիմա մեր Արցախում, եթե չեք ուզում դուք դա տեսնեք, եթե ձեր ուրիշի ցավը, ձեր հայրենակցի ցավը ձեզ դեռ չի հասել, գոնե մտածեք, որ սա հասնելու է ձեզ, ու մի թույլ տվեք, որ այս իշխանազավթները մեկ վարկյան առաջ նորից մնան, որովհետև իրանք միայն ու միայն եկել են սպասարկեն թուրքերին, թուրք ադրբեջանական շահը, իրենց ոչ մի ելույթ, իրենց ոչ մի քայլ չի նպաստում հայ ժողովրդի անվտանգության եւ հայոց պետականության շահից չի բխում։ Հասկացեք, ինչքան պետքա կորուստներ ունենալ։ Ես նորից եմ կրկնում, այսօրվա թիվ 1 պատասխանատուն ինքը ֆուտբոլի գնդակը, ինքը ոչ մեկը։ Իսկ ինչքան դուք կմնաք լուր, այնքան մեր պետականությունը ոչնչանալու։ Դուք չեք կարող ոչ մեկդ, ոչ մի տեղ ապրեք արժանապատիվ, եթե դուք ձեր հողում չեք։ Միայն ձեր հողում ձեր արմատներն են ամուր լինում։ Չեք կարող դուք ուրիշ տեղ ապրեք, հասկացեք, ինչքան էլ ձեզ հիմա հարամցնեն տարբեր բաներով, Ամերիկայով, Եվրոպայով, եսիմինչով,
ոչ միտեղ դուք այդքան արժանապատիվ չեք կարող ապրել, որովհետև ձեր արժանապատվությունը ձեր հողում է։ Դուք հիմա կարող չեք գիտակցում դա ոմանքդ, բայց կգա ժամանակ այդ ցավը կխեղդի ձեզ, որովհետև դուք հայ եք, որովհետև ձեր երակների մեջ հայի արյունն է, որովհետև դուք գենետիկ կոդ ունեք, դուք ոչ միտեղ լավ չեք ապրելու։ Դրա համար պայքարեք այս հողի, այս փոքր մի կտորի համար ձեր արժանապատվության։ Հիմա մենք չունենք ինչ որ նոր բաներ անելու, մենք ունենք այս տարվանից, հիմիկվանից, այսօրվանից, երեկվանից մեր արժանապատվության վերականգնման խնդիրը։ Քանի թուրքը դեռ, այս թուրքը, ով որ եկավ շվշվացնելով, եկավ հասավ իրանապատակին, որովհետև դավադիրը բացել էր մեր թիկունքում դարպասները, ինքը շատ լավ գիտի ինքը չի հաղթել, ու իրան լարելը մեր տարածքից, վռնդելը, դուր շպրտելը, դա վարկյանական գործ է, երբ որ մենք նորից համախմբվենք ու սրանց հեռացնենք։ Ճանապարհը ո՞րն է հեռացնելու այս իշխանությունների, արտահերտ ընտրություններ, մարդիկ դուրս գան փողոց, հասարակության ոտքի կանգնելը ժողովրդի, այո, փողոց, պայքարը, սա պատերազմ է, պատերազմը հիմա այստեղ է, այս խրամատներում է, պեչի խառնվել, մոռանալ, որ ասել առաջնագիծը, առաջնագիծը եւ ստեղը, մեզ թուրքը ներսում եկելա, թուրքը իշխանության, թուրք իշխանությունը եկելա Հայաստանի Հանրապետությունում կառավարելու։ Ոնց է կարծում ինքը կառավարելու է մեր օգտին, մեր շահերից ելնելով, թուրքը սպասարկում է իր շահերը։ Դուրս եկեք ու դուրս եկեք պայքարի, դուրս եկեք մի նայեք, որ ցուրտ է, խրամատի մեջ ցուրտ է լինում, խոնավ է լինում, դուրս եկեք պայքարի, սա պատերազմ է, պատերազմ ներսի թուրքի դեմ, դրսի թուրքը դա ոչխարն է մեր, ներսի թուրքն է պետք, սրան է պետք, սրան է պետք բերել պատասխանատվության, իսկ դրսի թուրքի հարցը հեշտ է լուծվում։ Այսինքն դուք կարծում եք, որ եթե շատ մարդ դուրս գա փողոց, այս իշխանությունները ինքնակամ կհեռանա։ Թող շատ մարդ դուրս գա փողոց, մենք գիտենք ոնց կհեռացնենք իշխանությանը, իշխանության չեն, սրանք թուրք են ու իշխանած զավթներ, իսկ իրենց ոնց ենք հեռացնում, մենք գիտենք, դուրս եկեք, կանգնեք մեր կողքին։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ մենքս 168 TV-ի եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։ We'll be right back.